Բարի երեկո, հայր ջան, ընկերներ ջան։ Այս վերջերս նորից շատացել է խոսակցությունները, այդ սուտ թեզերը, որ մեզ կերցրել են այս քանի տարի, որ մենք թույլ ենք, ունակ չենք, պատրաստ չենք, որ մենք չունենք հնարավորություն, և նման լիքը, ուրեմն, սուտ թեզեր։ Ժամանակին, որ ես աշխատում էի շատ չխոսա ես թեմայով, որովհետև կար գաղտնիության, ասենք չվնասելու Արցախի իրավիճակը, շրջափակում և այլն, լիքը հանգամանքներ կար, որ ինձ ստիպում էր չխոսալ։ Դե արդեն չեմ խոսում այն ընթացքում, որ ես ծառայում էի, այսինքն դիրքերում հաղորդաշարը հիշում եք, նույնպես ընդեղ կար և գաղտնիության, և ուրեմն հազարումի պայմաններ, որ չէր կարելի խախտել, և քանի որ այսօր Արցախը մեր բոլոր սրբություններով, գերեզմաններով, դիրքերի մասին չեմ խոսում, այլ շատ ավելի մեծ սրբություններով, չնայած ես իմ համար դիրքերը, մեր սահմանը, ես միշտ բոլոր հաղորդումներին ասում եմ մեր հայկական պետական սահմանը, որտեղ դա ես համարում եմ մեր պետական սահմանը այդ պահի դրությամբ։ Իրանց ձեռքում է շատ բաներ կարելի է խոսալ, եթե իհարկե իմանամ, որ այդ խոսալուց ինչ-որ բան կփոխվի, շատ ավելի մանրամասը կխոսեմ, բայց գիտեմ, որ ասենք ինչ, որ ասում է պոեզ ուշոլ, այդ վիճակն է շատ բաներ, եթե հիմա խոսամ, ես բայց մի քանի կարևոր բան չեմ կարող չխոսամ։ 44 օրյա պատերազմի մասին եմ ուզում այսօր խոսալ։ Տեսեք, այն օրը ես գրել էի այդ մասին, հարմատություն էր արել, որ ասում են մեր զինվորը սենց, մեր զինվորը նենց, ժողովուրդը այսպիսին է, ժողովուրդը այնպիսին է, ես էլ եմ այդ կուտը կերել, ես էլ եմ ժողովուրդին մեղադրել, բայց հիմա եկել եմ խոր համոզման, որ բոլոր ժողովուրդները նույն են, և նույնիսկ մեր ժողովուրդը ինչ որտեղ շատ ավելի լավն է, բայց ժողովուրդները չի է, ժողովրդավարությունը դա սուտ կատեգորիա է, փուչ կատեգորիա է, ցանկացած տեղ ժողովրդավարություն տուր, որ ժողովուրդը որոշի իր բախտը, և այդ պետությունը կվերանա, ցանկացած տեղ, ժողովրդավարության հորինողները իրենք ատում են ժողովրդավարություն, որտև դա պետության վերջն է, միշտ պետությունը պահել է էլիտան, միշտ պետությունը պահել են առաջնորդները, ինչպիսին որ առաջնորդներն ու էլիտանը, այնպիսին էլ ունեմ ժողովուրդը, ժողովուրդը անում է այն, ինչ որ առաջնորդները նրանց ասում են, ուր որ նրանց առաջնորդները տանում են, այնտեղ էլ գնում է, այսօր եթե իհայտ եկավ ճիշտ առաջնորդը, այս նույն ժողովուրդը, որը ընտրել է ժամանակին սրանից առաջվա իշխանությունը, նույն ժողովուրդը, որ ընտրել է դրանից առաջ նույն իշխանությունը, և այդ նույն ժողովուրդը, որ ընտրել է դրանից առաջ այն իշխանությունը, և այդ նույն ժողովուրդը, որ 88-ին ոտի ականգնել, ժողովուրդը չի փոխվել, նույնն է զինվորները, 16 թվականին կռվող տղերքը ոչ մի բանով պակաս չէին 90-ականին կռվող տղերքից, 44 օրայի կռվողներն էլ ոչինչով չէին տարբերվում, իրենց ոգով, իրենց հոգով, իրենց կռվելու ունակությամբ և ամեն ինչով, այդ ով են նրանց հրամանները տալի, ո՞նց էր կազմակերպված կռիվը, այդ դրանից էր կախված, թե մենք կհաղթենք, թե կպարտվենք, դե պարզ է, այսօր արդեն գաղտնիք չի, այսօր բոլորը գիտեն, նույնիսկ սրանց վերենտրողները, որոնց ներել շատ դժվարը հնարավոր չի պրակտիկորեն, վերենտրողների մասին է խոսքը, մեկը իրանք էլ գիտեն, որ պարտությունը պայմանավորված էր, այն օրը էշեշ լուս է տալի, նա անուղեղ, ասենք, հավի նման մեկն է, էլի իմ համար, ինքը ընդեղ ապրում է, ուտում է, որոճում է, ինչ անում, ինձ այդքան չի եղել, խոսում եմ, որ գլխի մեջի զանգված օգտագործումը, բոլոր գլխի մեջի, այսինքն խելքով մտածող մարդիկ գիտեն, որ սա պայմանավորված պարտություն էր, բայց ո՞նց եղավ, որ ասենք արագ չեղավ, 44 օր ձգվեց, ասեմ ձեզ ո՞նց եղավ,
որտեղ որ դաշտային հրամանատարները զինվորների հետ, իսկ մենք շատ հրաշալի դաշտային հրամանատարներ ենք ունեցել, հրաշալի եւ ունենք, այսինքն ունենք բոլորին հանել են, փաստորեն բոլորին հանել են, որտեղ որ ճիշտ հրամանատար զինվորներին կարող ես ճիշտ կազմակերպել, այնտեղ մեր առուս տղեկը, ու որ անդա 18-20 տարեկան ոչ միայն կամավորներ, Արցախից մոբիլիզացված ժողովուրդը բոլորն են առույցն ման կրել են, որտեղ որ եղել են եւ դաշտային հրամանատարները եւ ընդհանրապես ամբողջ պատերազմի մեղավորությունը սկսած այստեղից, այսպես ասած գերագույն մեղավորից, վերջացած այն բունկերում գտնվող բոլոր հանցագործներից, այո, աշխարհի ամենափնթի անկազմակերպ թափթփված պատերազմն է վարվել։ Բոլոր տեղերում, որտեղ մենք հաջողություն ենք ունեցել, դա այն տեղերում, որտեղ կապ չեն ունեցել, ուղիղ կապ, ուղիղ հրամայության տակ չեն եղել բունկերը։ Խոսացեք այսօր մեր վիրավոր տղերից, տեսեք քանիսն են վիրավորվել մեր իսկ հրետանու կամ մեր իսկ ուրեմն գործողությունների պատճառով։ Ինչպես կարելի է, ասենք, եթե առաջին 2-3 մեքենա ասենք անձնակազմ նոր տանում ես, գիտեք, չէ՞ որ շատերը պետք է ճիշտը խոսանք էլի, նրանց ոչ պակաս նահատակ են այն զինվորները, որ նույնիսկ չհասցրեցին հասնել ուրեմն պատերազմի դաշտ, ճանապարհին իրանց ավտոբուսը կամ կամազը խփեցին, պայթացրեցին, վառեցին այդ հայ հրաշալի զինվորներին, որոնք գնում էին կռվելու, ճանապարհին չհասած տեղ խփել են, վառել, շատ մեծ մասը այդպես են զոհվել եւ զոհվել է իհարկե փախուստի ճանապարհին, իսկ ովքեր են կազմակերպում փախուստը, ինչու էր փախուստը կազմակերպում, որի անունը դրել էին ճակետների մեջ նահանջ, դե իհարկե չեմ ուզում նույնիսկ համեմատել այն տղերքի հետ, որոնք մի մետր չնահաջեցին զենքները ձեռքներին, որտեղ կանգնած էին, ընդեղ միջև վերջին փամփուշտը կրվեցին ու զոհվեցին, նրանք ամենա ուշն են զոհվել եւ գոնե գիտեն ինչի համար են զոհվել, կռիվանելով զոհվել են, բայց եթե խոսում ենք թե ոնց եղավ, ամենա անկազմակերպ փնթի թափթփված հրամանատարությունը ամբողջությամբ, ովքեր որ եղել են, լավը վատը չեմ, ովքեր որ եղել են այնտեղ այդ բունկերում, այդ հրամանատարական կետում, իրանք բոլորը պատասխանատու են այս կռվի համար, որովհետև կռվը եղել է աբսոլյուտն անկազմակերպ թափթփված, ոչ մի կապ չի եղել մեկը մյուսի հետ, հրետանի զորքի հետ եւ այլն եւ այլն, մարդիկ գործել են, կռվը 44 օր տևել է զուտ տեղում դաշտային հրամանատարների, զինվորների, սերժանտների շնորհիվ, որտեղ որ քիթը կոխել են, խառնվել են այս բունկեր կոչվածի սրիկա դավաճանները, որ ինչ կազմակերպել են, ինչ շարժ կազմակերպել են, տեղ չհասած կոտորել են, սպանել են տերերը, ես ձեզ ժիվոր օրինակներ կբերեմ, 12 հոգու հետ, այն ժամանակ կապիտան Օհանյանը 300 հոգանոց մեզնից առաջի օրը խլած դիրքը, որ արդեն մեր ենանիցում էր քարվաճարում, 12 հոգով գնացին, գրավեցին օրը ցերեկով, ազատագրեցին, այն դեպքում երբ ինձ խոստացած 200 հոգանոց պաձերշկեն, տենց էլ չհասավ տեղ, չեկան, չօգնեցին, 12 հոգով 300 հոգանոց պոստ են գրավել, դիակների հետ տասնյակ դիակների նկարները սաղ մոտս դրած է, այդ ամբողջ օպերացիան անգիր գիտեմ, որտեղ 12 հոգուց 9 ոչ չեն մնացել, այդ թվում եւ հրամանատարը, բա ոնց եղավ, որ այդ 12 հոգին կարողացան գնալ արդեն քանի շաբաթից ավել այդ դիրքերը հզոր վերցած, պահած, իրանցով դարձած դիրքը հետ վերցեցին, իսկ 200 հոգով ուղարկում են միտեղ, մեկը պարզում է այդ 200 հոգուց ոչ մեկ ոչ չի մնացել, այդ տղեկը չեն էլ հասցրել կրվել, այդ փնթիության, այդ թափթփվածության,
Այդ չգիտեմ, կանխամտած, այն որ մի մասը կանխամտածված է եղել, դրանում ես կասկած չունեմ. Բայց նաև այդ անկարողության, այդ թափթփվածության, այդ իրենց մեծ բանի տեղ դրած այդ գեներալիկներ, մեներալիկներ, որ հայտնվել են այդ բունկերում, այդ դրանց մեղքը շատ մեծ է. Եվ իհարկե նաև այն անունավոր անունհանած, այն քարի տակ պահկված լեգենդ, այսպես կոչվածների, որոնց ասել եմ, այդ լեգենդները, այսօր եկել են ստեղ կառույցներ են չէ՞ ղեկավարում, այդ լեգենդները գիտեք ինչ են կոչվում լեգենդար, որտեղ իրանց մասին առաջի պատերազմում ինչ պատմել են, այդի սուտ լեգենդները, իրականում իրանք ցույց տվեցին 44 օրյայում, որ իրանք ոչնչություններ են, քարի տակ պահկված, հետո մեջքից իսկական լեգենդների խփած, իրանց փառքը գողացած, այսպես կոչված լեգենդները, որ հետո գեներալ մեներալի պագոններ են կպցել ռուսներին, իրանք իրանց. Այնպես որ, թարգեք ախպեր, մենք չենք կարա, չի ստացվի թույլ ենք, մենք թույլ չենք, ուժեղ ենք. Ես լուրջ եմ ասում, ուժեղ եմ, ես իմ աշխի տեսած եմ ասում, ուրիշի պատմածով չեմ ասում. Այն կռիվը, որ հայ տղեն հնարավորությունի տալու ու տալիս է, ճիշտ կազմակերպելու դեմքում դեմն առնել չի, ոչ քո բայրակտարը դեմը կառնի. Այո, ով է, ես չեմ բացառում, որ իհարկե, տեխնիկական զարգացածություն զենքը հասցնելը, 16 թվականին, երբ որ կռիվը սկսեց, նույն քարվաճառով այնքան զենք էր գնում, ասը կսելու տեղ չկար. Այս անգամ հարցրեք, ովքեր է ձորում, շատ քիչ մարդ կար ձորում մնացած. Քանի ինչքան զենք են տեսել, որ տեղ ապոխվում է օգնության. Ես ձեզ կասեմ, խաղաղ ժամանակվանից չի տարբերվել. Խաղաղ ժամանակվա տեղաշարժի տարբերվել է նույնիսկ դեպի ավելի խաղաղ ժամանակ ավելի շատ զենք էր գնում գալիս, քան ստե կռվի ժամանակ էր գնում. Այդ կազմակերպության մասին չեմ էլ խոսում. Հիմա վերցրեք շախմատի տախտակը, շախմատի քարերը. Նույնն է, չէ՞։ Նույն քարերն են. Լավ խաղացողին, վատ խաղացողի ձեռքում նույն քարերն են. Առաջնորդի բանն եմ բացատրում ձեզ, կարևորությունը. Այդ շախմատը կյանքը, կյանքից վերցած ամենակարևոր խաղերից մեկն է. Լավ խաղացողը զինվորին կարա թագուի սարկի, ինչ ուզի սարկի, չէ՞, աֆիցեր, ձի, ձիավոր, եւ այլն։ Լավ խաղացողի ձեռքում, վատ խաղացողի ձեռքում պադավկի, շաշկի, պադավկի նման վարի կտա բոլորին. Նույն քարերն է, խաղացողից է կախված. Իսկ եթե խաղացողը նախագան է շախմատի ֆեդերացիայի, ընդհանրապես մոռացեք, եթե ինքը որոշել է, այ ամենավտանգավորը, եթե խաղացնողը որոշել է, որ պիտի կրվի, այսինքն խոսացած է, որ պիտի կրվի, այդ ժամանակ ընդհանրապես այն խաղաց իմացող կարող է միամից սխալմամբ, այն Լաս Վեգասում ոնց է մարդու բախտը բերում, գնում է ասենք պոկերի սեղանի գելերի դեմ նստում է, մեկ էլ տանում է, խաղաց չգիտի, դա այնց է տանում. Շախմատում է շատ հնարավոր է, շատ ճիշտ է, շատ հնարավոր բառացի մի ընդունեք, որտեղ շատ հնարավոր չի, բայց կա չէ շանս, որ միամիտ հենց խաղալ չիմանալով, վատ խաղալով, մի հատ այս բանը մեկը ստացվի, որեն դիմացի նստած գրոսմայստերը խառնվի իր ռասիոնալ է, շախմատերի օրենքներից դուրս արեց, բայց ինձ կրեց, այս դիմացը նստած է գրոսմայստեր, որը որ հատու ծախած է խաղը, այդ ժամանակ շանսերը զրո է. Ինքը նենց կանի, որ դու հավատաս, որ դիմացին ուժեղ է, նենց կանի, որ դու հավատաս, որ քիչ մնաք, ասես, հիմա երկու աֆիցերը, նրանը 4 էր ուրեմն, որ ինձ կրել, չէ, հավասար է ուժերը, բայց նենց կանի, որ դու հավատաս, որ նրա քարերը ավելի լավն էին, կամ որ սպիտակով է սկսել հարձակվել, ինքը պիտի կրեր անպայման, չէ, սևով էլ են, չէ՞ կրել, պաշտպանողները չէ՞ կրում. Դրա համար ընկերներիս եմ ասում, բոլոր շատ եմ սկսել լսել, էլի ախպեր, դե վարիանտ չկա, վարիանտ, արա ոչ չկա, կա, վարիանտը կա, ոչ չկա, նույն հայ տղերն են, նույն ուժեղ, ես լուրջ եմ ասում, այսօր մի հատ առաջնորդ կանգնի, ասի իմ հետևից, ոչ թե տղեկ առաջ, առաջնորդ դիմացից է գնում, 100 անգամ ես մասին խոսացել եմ, չի ասում, դավայ յալա, առաջ, ասում է իմ հետևից, չէ, գիտեք քանի հազար հոգի, որ խոսում ենք մոբիլիզացիայից, մոբիլիզացիա չի եղել,
Հա, շատ մարդիկ սրտանց գնացել են, ուզեցել են, բայց լուրջ եմ ասում, ով որ ուզեցել է, հասել է տեղ։ Որտեվ գնացի, բայն կոմատ ասին, գնա, հետո կրվի ժամանակ գնացի, ասեցին, գնաց, հետո գգաս, ես չեմ ընդունում այդպես բան։ Իմ ընկերները բոլորը ոչ մեկ չի սպասել, որ իրանց կգնան, կասեն արի։ Առաջի օրը նստել են, ինչ որ ձևով հասել են տեղ։ Ասեն, հասնենք, դե տեղում կորոշենք։ Ձեր կտան չեն տա, ուր կգնամ, ինչ կանեմ, հասել են ընդեղ։ Ոչ թե գնացել են ստեղ իրանց վայն կոմատա, ասել են գնաց սպասի, իրանք էլ գնացել սպասել։ Դա այդ մի բանա, բայց այդ նույն տղեկը, որ գնացել են թեք ու զվայն կոմատ, ես համոզված եմ, ճիշտ առաջնորդի դեպքում, հազարներով կշարվեն, և դրսից էլ գգան։ Ռուսաստանից ինչքան մարդ գգա, շատ, դրսից էլ գգա, ամեն տեղից գգա, եթե իմանան հրամանատարը, կռիվ տվողա մինչև վերջ, կկանգնել հրամանատարի մեջքին, ու շանսերը մեծ են, հաճիշտա մեծ, այդ ժամանակ, որ դու կռվես, որ տեսնեն դու քոնի համար կռվում ես, կհայտնվեն նաև քո պարտներն է, ստրատեգիական այսպես ասած։ Իսկ եթե տեսնում են, դու չես կռվում, դու մոբիլիզացիա չես արել, ինչի պիտի ուրիշի գա ասի, արա ախպեր, իմ զինվորը թող հետա զոհվի քոնի փոխարին։ Չի լինելու տենց բան։ Այսօր դա սարքել է դոգմա ու հակա ռուսական քարոզեկանում, վաղը հակավել, մտածում եք ինչ եք ասում, դու մոբիլիզացիա չես արել, դու զորքերդ հանել ես, ասում ռուսն ասել, ջանդամը թե չի ասել, ռուսին ասել չեմ անում, այ քեզ բա, բայց դու հանել ես, որտե դու ես այդ ուզել, դու ես ռուսին ասի ասա, ինչ տարբերություն, հիմա ես ռուսիանն եմ կմտածեմ, մենակ ռուսով չի, դու կռիվ արա, տես ոնց են հայտնվում քեզ օգնողները։ Ոնց են, որտեվ այո, այսօր մարդիկ չեն ուզում կզածին, խեղճին, ստորին, ստորակարշի կողքը, ոչ մեկ չի կանգնի, ոչ մեկ, հինայմա նա հաղթողա, այսի ստորակարշ հանձնողա, սրա մեջքին կանգնի, որ ինչ են, կասեք, բացատրեք ինձ, իմ աստը, գնվես, տելվես երկու օգի կրվեն անում, էն մեկը սեզ չոկած է նրա կոշիկներն ա լիզում, էն էլ բամփումա գլխին, այդ կոշիկ լիզողի կողքը կանգնես, որ ինչ ելնի, իսկ եթե տենաս կռվում ա, բայց թույլ ա, բայց կռվում ա, կոշիկները չի պաչում, եկի գնաց կոգտես կասես, արա լավ, հասկացամ, մի բան է, դու ձեր կգցես այդ մարդուն կոգտես, կասես հիմա տղա, ասեն գենի, եկա 300 կիլոանոց մեկնա, դիմացը մի հատ 50 կիլոանոց տղա, բայց կռիվ ա տալի, գնաց կոգտես, չէ, երակ ասես ես 300 կիլոանոց եզը հասել ես, 50 կիլոանոց տղու վրա, գնամ օգտեմ, բայց այդ տենաս ենի սենց կզել ասպա, վրից ես թրի հավալա ասա, են էլ թրմը բամպում ագլխին, կացը տայսակ համակին, դել կոշիկը պաչում ես, ով կգա դրան, կաս իրան դուրա գալ եսի, սատո մազո խիստա, իրան դուրա գալի, ո իրան, թող ես կետա սենքոմ, ուժեր կասես աղբերի, թող միատել ես հավալա թրմ դրա վրով, տես չի, ախեր էտա, ինչ եք զարմանում, եսի չոգտեց, ենի չոգտեց, ես իրա պար, դու քո պարտավորությունները արել ես, որ ասում ես, ես ինչ իրա պարտավորությունները չանես, դու ամբողջ Հայաստանով մոբիլիզացիա հայտարարեցիր, ամբողջ հայ ազգին զինեցիր, ուղարկեցիր կռիվ, որ սպասում ես, որ պետք է ուրիշի ազգի ներկայացուցի գար քո համար կռվել, այ երբ որ դու կուղար, ձեզ խապում են, այնքան թուրքերենով ասացը, շատերը, որ վաղուզ մեկ թուրքերը գա, թուրքերը, ապաշկարա, իրանց լեզով ասեմ, ձեզ խապողների լեզով, ապաշկարը ձեզ խապում են, դուք էլ կուտու ուտում եք, չոգտես, չէ ասար, չէ պահեց, էդ ուստեից են որը Սրբազան հայրը Աջապայանը լավ ասեց, հերատի տակով քո զրկը նայմա, ոնց են քո ազգին կոտորում, դու ասպես ինչի չի, արա այդ բանը, Իվանը ինչի չի կրվում, արա, ես Սերապատ Ստեկանյանը չի հետում կրվի, Իվանը չի պիտի կրվի մերնի, այ քեզ բա, հետո դու գնա կրվի, տես ուժը չերիքի, տես Իվանն էլ Ջորժն էլ մյուսն էլ կարող հայտնվեն կողքդ կանգնեն, իսկ դու գնացել ես խեղճած ես, ստորակարշի կողքը ոչ մեկ չի կանգնելու, այսօր սրանք ստորակարշ են,
Տղեկը լավ գիտեն դպրոցում, բանակում, բակում, են պատլիզաների են խեղճի, են դեմքի կողքը մեկը կար կանգնում էր, թույլի մասին չի խոսք է, թույլ տղակա, որ երբեք չի հազդվում, ես մեր բանակից օրինակ կգեմ, Սուխրև էր անունը, ռուս էր, ինչքան սրան կավկասիները բան էին, ինչքան սրան ծեծում էին, սա չէր հանձնվում, վերջում ասին հարա հարի դու մեր կողքը կանգնի, կարգին տղա ես դու, տենց է, այդ կյանքի օրենքա, ես չի որ ես հորդել եմ, ես գրել եմ, դա կյանքի օրենքա, իսկ այսօր աշխարհը գելերի ձեռ, այսօր ոչինչ միջազգային հարաբերություններ, օն, ոն, սաղ չէ զուր սուտա, ով ունկարա կուլա տալի, եթե տեսան կռիվը անում, աղբ ջան, կգնան կոգտեն, լուրջ եմ ասում, հեմի վատ օրինակ բերեմ, ուկրաինացի կռիվ չանեն, տեսեք ամերիկան զենք կտա, հույս տեղել է, որ ուկրաինացին կռիվ կանի զենք էլա, տալի ամեն չէ, տալի սա չէ, ուկրաինացի կռվում են չէ, հենց դա թարցին կռվում, ոչ մեկ չի տալու, հիաս պետք է նա թոք ուկրաինան, հա, ճիշտ է, մի քիչ սխալ օրինակա, բայց պարզա չէ, ուկրաինացին այսօր զենքը ձեռը կռվում է, սխալ անում, ճիշտ անում, կռվում է, դրա համար էլ, թեկուզ իրենց շահերից ելնելով, բայց մեկը օգնում է, շատերը իրենց առաջ, ստեղ իրենց շահերն է, իհարկե, բայց ստեղ շահերի համընկնում է, դու պիտի նենց անես, որ այդ մեծ տերությունների շահերը քո շահերի հետ համընկնի, Ալիևը դեպիլ է, Ալիևը հեջ, իհարկե պիտու շոկ անդե, Էրդողանը խելոք պոլիտիկա, նա է կարողացել այս ամեն ինչը դասավորել, նենց արել, որ իր շահերը համընկնեցի այսօր ռեգիոնում, պետք է ռուսին ժպտա, ժպտալու է, վաղը պետք է տշի, տշելու է, բայց երբ որ ինքը այդ ուժը կունենա, դու ուժը չունես, սաղին տշում ես, քո թշնամուն է, քո մահը ցանկացողն է, ուզում ես բերես քո տուն, այս մարդը աշկը դրել է քո տան, քո ընտանիքի վրա, դու ուզում ես բերես քո տունը, ու քեզ թվում է, որ դու իրան բարի չայ տվեցիր, կռացար դեմը, կոշիկները պլպլացեցիր, ավելի ինքը վստահանալու է, որ արա հայերի, սրանից ամեն ինչ էլ կարամ խլեմ, երեխեքից բռնած կնգանից վերջացած տնով, տեղով ամեն ինչով խլեմ, ես թույլելու է, որ ես սրան, բա հետա, կյանքի օրենք է, պետ չի, որ այդ ինչ-որ նորություն չի ես ձեզ ասում է, բոլորը ձեր կյանքում հանդիպած կլնեք, տեսած կլնեք, տենց հարևան ունեցած կլնեք, տենց բարեկամ ունեցած կլնեք, տենց էրի կողքը մարջի կանում, իրա սեպական կին ու երեխեքն են ատում տենց մարդկան, մեկ էլ իրա տեսակը, տեղ նույն այդ, են որ ասում են է, պատերի տակ ենք մանեք էլի 30 տարի բան, դեղ, ինքը միշտ է պատերի տակը մանգալու, կապ չունի, հիմա էլ է ինքը պատերի տակ, այդ որ ինքը ասում է, այդ ես նշանակում է, որ ինքը պատերի տակ մանեք օղա միշտ, մի շողքը ու բան, չերևա, ծիշը վանդի նիժը տրավի, այդ տեսակները այդքան շատ չի, դրել են հայր, ժողովուրդը չի հելում, ժողովուրդը, արա ժողովուրդին հանող, առաջ տանողը պետի ճիշտ, պետի տեսնի ժողովուրդը ուրա գնում, ու գգնա, ով էր ներկու բարը ասում է, հեսա ստեղը կարող ես շատ եմ սիրում շախմատ, կողքից նայելուց հետ կարող ես ասեմ, որ, բայց ես գիտեմ, որ ես իմ ուժը չի պատի այդ գրոս մաստերի հետ կրվել, ես ապուշ պետ ելնեմ, որ գնամ, ասեմ, թողեք ես ներկայացնեմ Հայաստանը, հա շատ եմ սիրում շախմատ, բայց ես այդ խաղը տենց լավ չեմ խաղում, ես ու ամեն մեկ էլ մի ասեք, դե դու էլի առաջնորդի, տենց չի, խելացի մարդը, ուղեղով մարդը պետի հասկանա, ինքը ինչի ընդունակ է, ինչի ընդունակ չի, պետք է իմանա ինքը ինչ կարողություն ունի, չունի, եվ իրա ուսերի կարողությունից ավել եթե վերցնում է, այդ մարդը ապուշ է, եվ այդ մարդը վտանգավոր է իր շրջապատի համար, եթե ես քար ընգնում է, գիտեմ, որ չեմ կարա, գիտեմ, որ կարամ պահեմ,
Բռնեմ, ասեմ տղեք անցեք, ես կպայեմ ես քարը, դա ուրիշ բան, բայց եթե տեսնում եմ 10 տոննանոց քարա, իսկ ես հնարավորություն չունեմ, այդ ուժը չունեմ, ժողովուրդ ասեմ ես կպայեմ, դուք անցեք, հետո սաղին գցեմ քարի տակ մեռեն, ես ապուշ հիմարի մեկը կլնեմ, չէ՞։ Սկզբից չէ՞ չի որ մեկը մի երկու բառ լավ խոսած, բան պետք է ինքը ասեք, ուրեմն դու լավ առաջնում ես, ես խոսալ խոսալու մեջ այդքան բան չկա, շատ հզորները խոսալ չեն կարողանում, կապ չունի, ուզում եմ ասեմ, տես բախտի բրախտի մի որոշեք էլի, որ այ ահա ես մեկը լավ խոսած, էսի դու արի, ես մեկը լավ խոսած դու արի, տես չի արի, բայց մի բան էլ կա, այդ պայքարը պիտի սկսի, այդ պայքարի մեջ պիտի ծնվի այդ առաջնորդը, օդի չի գալու, այդ պայքարին ասացի շախմատի ֆեդերացիայի նախագահան չի թողում, որ մի հատ ուժեղ խաղացող նստի, այստեղ մեն ուժեղա, էսի վատնա իրանց այդ բանը սաթելայտներին աշխարհում այստեղ ընդեղ երկրում պահկված միկրոֆոններ են սարքի իրանց, նրանց ասպեն մի վատ բան ասաց սրա մասին, կարևոր չի, այսօր հեշ կարևոր չի ճիշտ լինի, սուտ լինի, սխալ լինի, միջև այսօր թուրքերը, այս րոպեիս հիմա այսօր խոսում եմ, թուրքերը ինձ գրում են, վարված, իրանց հավասար գրում են նաև մի հատ կատեգորիակա Հայաստանում, որ լսել է ասենք, այս շաննա լսել, այն շաննա լսել, բան, նույն բաներն են գրում, ինչ-որ թուրքերն են գրում ինձ, դու սենց, դու նենց, դու գնացի ռեստորանը սենց, ենի նենց, ենի նենց, բոլորին են տենց անելու, իրան շներից բացի մեկը գլուխ բարձացրեց, ես նայում եմ ում մասին, արդեն ես այդ շներին սաղին ճանաչում եմ, մի հատ չես ունեն, հենց տենում եմ դրանք այդ մարդու մասին, ուրեմն ասում եմ, ես մարդը ոչ մեկին չի պատկանում, ու իր հետևից խոսում են, ուրեմն թարգը տվեք, այսօրվա այս լայվի իմաստ են էր, որ տղեք իմ ընկերների մեջ, իմ ծանոթների մեջ, իմ բարեկամի շատ հարազատ մարդկանց մեջ տեսել եմ, չենք կարա, մոռացեք արա, կարա, նույն հզոր զինվորն է, նույն հզոր ժողովուրդն է, ճիշտ առաջնորդել է պետք, հավատացեք, այսօր ժողովուրդը արտացոլում է այդ էլիտայի վիճակը, տեսել եք էլիտը, 150 դրամ, ձեր այդ չեք, ձեր էլիտան եք, չէ, 150 դրամ, դրանց էլ բերեցիք, սարքեցիք ձեզ իշխանություն, չէ, ավտոբուսի տոմսի 100-150 դրամի համար ճվճվացող ծիտիկների բերեցիք, դասեցիք ձեզ, բան են, տարականներին բերեցիք, դասեցիք ձեզ իշխանություն, ընկա՞ք ես օրը, ինչ ագրում, Քոչյանից բացի ոչ մեկ չի կարող, լավ էլ աղբոր նման, աղբոր նման էլ հարապ, այդ կրապաշտությունը թարգը տվեք, մեկին ձեզ կուրք եք սարկում, կապ չունի է, Քոչարյանն ա, Պողոսն ա, Պետրոսն ա, ամեն մեկը կուրք եք սարկում ու վերջ, քառակուսի ա, դուրս եք եք, ես անտերը երկու աշկա տվել, ա, բանը տվել ինչ ա, ձեզ որ տեսնեք, կարում ա թող անի, ով ա ասում, ով ա ձերքերը բռնում կամ բանան, ամեն մեկը ձերն եք, ենի Քոչարյանին ա սիրում, մենա Քոչարյանը կարա, Քոչարյանին հարցել եք, ես Քոչարյանի հետ խոսացել եմ, ինքը տես բան չի ասում, որ իրանից բացի ոչ մեկ չի կարա, ընդհակառակը ասում ա, որ շատ լավ մի հատ կարգին նոր ուժ որ գա լավ կլինի, դուք առանց խոսալ ձեզից կուրք եք սարքի, դրոշ եք սարքի ու քառակուսի դայ մեկ, որ ինչ աղբոր նման, դուրս եկեք այդ բանից, կաղապարից, մեկ ասում ու մենակ Սերժը, մեկ ասում ու մենակ Քոչյանը, մեկ ասում ու մենակ Լևոնները են սկզբից ասում են, են մեկ հլավ աղբեր, ես ազգում եմ, որ ասում ու չեմ սիրում ես այդ կարգին կասետը, բայց այդ մենք ասում ու արա բացի այդ վարդանում, դու ուրիշ հերոսի անուն չգիտես, մի հատ ձեզ ազատ թողեք, մի հատ բացվեք, կրապաշտությունից դուրս եկեք, ճիշտ ասում Սրբազանը, ինչ քրիստոնեության մասին եք խոսում, բոլորդ կրապաշտ եք դառել, այդքան բան չխորանամ այդ անունների, լիձերների և այլի մեջ, ասացս էնա, որ մենք թույլ չենք, ոչ էլ ես ժողովուրդն ա թույլ, ոչ էլ մեր զինվորն ա թույլ, մենք կարող ենք, ունակ ենք, ճիշտ վարվելապետ, ճիշտ առաջնություն, ճիշտ հրամանատարության դեպքում
ամեն ինչ էլ հնարավոր է։ Ով որ ձեզ ասում է մոռացեք, ինքը դժտամու ծայրին է կատարում։ Ինքը իմ համար ոչինչով չի տարբերվում այս ներկա դավաճան սրիկաներից։ Ինքը նպաստում է, որ արցախցիները թողեն ստեղից գնան։ Ոնց որ Լևոնը ժամանակին նենց արեց, որ Բաքվեցի չմնաց Հայաստանում համարյա, նույնը հիմա են անելու։ Էդ այդ դժվարությունները, պասպորտը, աշխատանքը, տունը եւ այլն, ամեն ինչ անելու են, որ գնան։ Հարգելի, սիրելի հարազատներս, իմ արյունակիցներ ջան, հայեր ջան, Արցախից բռնազարդված արյունակից ախպերներ ջան, քույրեր ջան, մայրեր ջան, ով որ ձեզ ասում հնարավոր չի մոռացեք, սրիկա դավաճան շան թույլ է։ Մենք ունենք այդ հնարավորությունը, մեր ազգը ունի, մեր ժողովուրդը ունի։ Տեսեք, ես ժողովուրդն եմ ասում, միայն ազգը չեմ ասում, որտեղ ժողովուրդը ավելի լայն հասկացողություն է։ Ճիշտ հրամահատարության, լիդերության, այսինքն առաջնորդության դեպքում ձեզ խապում են, հատուկ նեցան բոլոր շարժման ձևերը փչացնում են, որ դուք էլ ասեք, դե չի նում, էլի, դե չի նում, էլի, չի ելում ժողովուրդը, էլի, որ հելնում է ինչ է կան։ Ճիշտ դեպքում, ճիշտ տանողի դեպքում, տեսեք ոնց է ամեն ինչ կլինում, ամեն ինչ էլ լինելու է։ Նույնը ասողներ կան, լիքը ասողներ կան, թողի թռան, փախան, էլի գնաց, այն ժամանակն էլ այդ փախը փախը։ Չկարծեք 90-ականներին, որ եթե հրապարակը լցում էր, ոչ թերից փախնողներ կա, ոչ էլ ասողներ կա, արա ինչ է կանում, արա ես սովետից հրաժարվեք, ձեզի վաղը կուլ կտան ես կոմենքում։ Հիմա այսօր դրանք ուրախացեն, ասում են, տեսա, որ ասում են, ոչինչ, որ 30 տարի բեք։ Դրախտը, դռները մեզ բացած, ինքներս երես ենք թեքի դրախտից։ Նենց որ ով ձեզ ասի չի լինի, դիցք աշեք, հիշեք, որ ես մարդու վրա հույս մի դրեք։ Լիքը մարդ կա, որ ասում են լինելու է, ու երբ որ եկավ ժամը, ախր գիտեք ինչն է սարսափելի, որ վաղը ստիպված է կլինի, որտեղ գալիս է կռիվը ձեր դուռը։ Չեմ ուզում ես ձեզ արխայնքցեմ, որ դուք հզոր եք, դեմք եք ձեր մոտ ստացվում, ինքն իրան չի ստացվում, կռիվը վաղը մտնելու է ձեր տուն։ Երբ որ ես ասում եմ վարդենիստիներին, այ հիմա ինձ լսում են վարդենիստիները, հենց հիմա ինձ լսում են վարդենիստիները, երբ որ եկել են ծառը ին կտրում, հարա ասում եմ ես ծառը խես կտրում, դու մտածի ոնց հետ գաց, ես ծառերը խես կտրում տանում, ասենք մի տարի էլ վառեցի, վաղը գալու է տունդ վառի, հիմա այսօր եկան վառեցին, չէ, հիմա այսօր եկել չոքել են իր դրանը, չէ, հիմա այսօր հերթակով նայում են զուգարանով ա գնում իր տունը, չէ, վարդենիսում, չէ, նույնը որ կապանում ասում էի, արա ես եկալ հասեն ձեր, ա ոչինչ, իրանք միշտ էստեղ են իրեն այդ ասողները, հիմա տեսակ ինչ ա կատարվում, տեսել են, չէ, հիմա որ ես ասում եմ գալու ա վաղը ձեր տուն, եթե այսպես շարունակվի, էլի լիքը ասող, արա ախպոր նման լավ, դե արա ես ինչ ես ասում, բա գալու ա ձեր տուն, արդեն եկել ա ձեր դուռն ա, այն ժամանակ ստիպված ես լինելու կռվել, հիմա եթե դու պատրաստ ես կռվելու, համ պատրաստից չսկսվի այդ ամեն ինչը, նորից խառնվես իրաց պանիկայի, ոնց որ եղավ բանում Արցախում, պատրաստ ես, պատրաստ պիտի լինես ոչ միայն ֆիզիկապես, այլ հոգեպես, իսկ հոգեպես չես կարող պատրաստել, եթե կողքից ով որ քեզ ասում, արա չի լինի, մեկը կռվելու ենք, դրանց ասողին բերանը փակիք, ըննելու է, լինելու է, մեզ մնում է, որպիսի մենք հույսներս չտնենք ուրիշի վրա, հենց որ մենք ազգովի հելնենք, այսքան տղամարդ, այսքան, հա, հասկանում եմ շատ է, բայց եթե հույսներս չտնենք, իմանանք, որ մենք բոլորս այդ, բոլորս, ով որ ընդունակա, ով որ կարողա, ով որ դեր կարողա քայլի, ով որ դեր կարողա, ասում եմ ձենը տակ տերից է գալի, առել ես հաշմանդամ, նոր ես խոսում, գիտես որ, բայց ժամանակին, երբ որ ոտ ու ձերս աշխատելա, ես չեմ ասել, չէ, բայց իմ տղեն ա մեծանում, վաղը ինքն ա ինձ փոխարինելու, չէ, այսինքն երբ որ դու մտածես, որ դու ես անողը լինելու,
vor kezits enkom voch mek chi patasxan talu kho tune paelu amar yerpor du hratsan ara tune paetsi kokhit harevan ela galu kho tune pai vortev giti vor hajort ira tunna giti vor du ungar voch te inke mtelu at tune asi akhbe de ima arshaki tunna galu asu ara arshaki tunits heto yesem are arshakin oktem arshaki tunu chkanden vor imnen heto chkandvi Հիմա հասկացաք, որ քանդելով գալիս են։ Հիմա հասկացաք, որ այդ բանը անվտանգ տեղ չկա։ Խաղաղություն կոչված է, սուտ օրակարգ է։ Անվտանգություն ապահովող դու ես։ Եվ ով որ քեզ ասում է չես կարա, ինքը թշնամու ջոկատից է։ Ով որ քեզ գլխանց ասում է, ոնց որ այդ թշնամի սրիկա դավաճան շունշանվորդին, երկրորդ օրը ասեց, եթե պարտենք, մեզ գրված չենք համարել։ Այսօր բախոցացողն է դիտը։ Ով որ ձեզ ասում է մենք ունակ չենք, մենք այդ հզորությունը չունենք, այս սուտ ասում։ Դու կրվի տես ոնց է հայտնվում եւ հզորությունը, եւ զենքը, եւ ամեն ինչը։ Դու մենակ պատրաստ ես կրվելու, հիմիկվայից պատրաստ ես։ Որտեղ կրիվը ուզես, չուզես գալու ես։ Էսի պանիկա մի համար ես վախնում։ Չէ ծածու, մարդիկ ասում են վերս, դե լույ ենք։ Իրանք չեն ասում, իրանք ասում են Երևանը մերն է։ Արագածոտը մերն է, Շիրակը մերն է, չկա մի քառակուսի մետր, որ ասում են իրանցը չի։ Ինչ ա դա նշանակում, որ կրիվ ալնելու դրա համար։ Ավելի լավ դու կրվես, պահես։ Իսկ եթե գլխանց ասես, որ չէ, ոնց որ կազմակերպում էին փախուստը, ամեն դնում էին բան նահանջ։ Փախտում էին, ասում էին նահանջ։ Այդ փախնելը, այդ տղերքը, որ նահանջում էին, իրոք մտածում էին նահանջում են, բայց իրականում իրանք փախուստի մասնակից էին դառնում, այնպես փախցնողներին է պետք բացահայտել, ովքեր են եղել այդ կազմակերպված փախուստը, որտեղ որտեղ որ մնացել են 10-12 հոգով, օրերով, շաբաթներով պահել են դիրքը։ Պատկերացրեք, որ չփախտեին դեն զորքերը։ Իսկ այդ զորքերի փախուստը դա կազմակերպված աղել, հատուկ ստեղից մարդիկ գնացել հասել են ընդեղ, ստեղից տվյալ իշխանության հրամանով գնացի հասեն ընդ փախուստ կազմակերպում։ Այ դրանք էլ հիմա բոլոր տեղը խոսում են, ասում են, դե մենք հնարավոր չի, չունենք այդ ուժը, թույլ ենք Եսանյան, նույն մարտիկ են, նույն ստրատեգիան է, նույն ձեռք քո երկիրը տալիս են, ոնց որ տվեցի։ Այդքանը։ Հուսով եմ, մեկ-երկու օքի կլսեն խորհուրդ ու պատրաստ կլինեն։